Կլինիկական սրտաբանություն, մաչելի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորին։ Ես Ֆլորա Իոսեբի Մուրադյանն եմ։ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի ասիստենտ։ Աշխատում եմ Էրեբունի Բժշկական Կենտրոնի անհետաձգելի սրտաբանության բաժանմունքում։ Այսօր խոսելու եմ էսենցիալ զարկերակային հիպերտենզիայի կամ հիպերտոնիկ հիվանդության մասին, ինչպես նաև այն գործոնների, որոնք նպաստում են էսենցիալ զարկերակային հիպերտենզիայի զարգացմանը։ Զարկերակային հիպերտենզիաները, ըստ էթիոլոգիական գործոնի, բաժանվում են երկու խմբի. էսենցիալ, իդիոպաթիկ, առաջնային զարկերակային հիպերտենզիա կամ հիպերտոնիկ հիվանդություն, որը կազմում է բոլոր զարկերակային հիպերտենզիաների 90-ից 95%-ը, և սիմպտոմատիկ կամ երկրորդային զարկերակային հիպերտենզիա, որը զարգանում է արդեն գոյություն ունեցող հիվանդությունների ֆոնի վրա, այսինքն ունի որոշակի կոնկրետ պատճառ։ Էսենցիալ զարկերակային հիպերտենզիայի պաթոգենեզը քննարկենք։ Նրա զարգացման հիմքում ընկած են 3 հիմնական պարամետրեր. շրջանառող արյան ծավալի մեծացումը, սրտամկանի կծկման ուժի, սրտային հարվածի մեծացումը, պերիֆերիկ անոթային դիմադրության բարձրացումը։ Ռիսկի գործոնների ազդեցությամբ օրգանիզմում տեղի է ունենում նատրիումի իոնների և ջրի կանգ, որի հետևանքով մեծանում է շրջանառող արյան ծավալը։ Զարգանում է սրտամկանի գեր ծանրաբեռնվածություն ծավալով, որը հանգեցնում է սրտի կծկման ուժի մեծացմանը։ Բացի այս, սրտային հարվածը կարող է մեծանալ սիմպաթիկ նյարդային համակարգի ակտիվացումից, օրինակ թիրեոտոքսիկոզի ժամանակ։ Ահա հիպերվոլեմիայի և սրտի կծկման ուժի մեծացման արդյունքում մեծանում է հյուսվածքներում արյան շրջանառությունը։ Մեծանում է ավելին, քան անհրաժեշտ է հյուսվածքների տրոֆիկայի համար, և սա բերում է ինքնակարգավորման մեխանիզմների ակտիվացման արտերիոլների սպազմի ճանապարհով, նպատակ ունենալով պակասեցնել արյան քանակը հյուսվածքներում։ Սակայն արտերիոլների երկարատև սպազմը հանգեցնում է պերիֆերիկ անոթային դիմադրության մեծացման և զարկերակային ճնշման էլ ավելի բարձրացման, իսկ զարկերակային ճնշումը իր հերթին հանգեցնում է արտերիոլների պատի կառուցվածքային փոփոխությունների, ամրապնդելով զարկերակային գերճնշումը։ Ստացվում է արատավոր շրջան։ Անոթների սպազմը բերում է ճնշման բարձրացման, իսկ ճնշման բարձրացումը հանգեցնում է անոթների մորֆոլոգիական փոփոխությունների, որի արդյունքում արդեն ճնշումը մնում է անդարձելի բարձր։ Զարկերակային հիպերտենզիայի զարգացման այս մեխանիզմը առաջարկել է Կապլանը։ Սլայդը ներկայացնում է էսենցիալ զարկերակային հիպերտենզիայի պաթոգենեզը ըստ Կապլանի։ Հիմքում ընկած է իհարկե ժառանգական նախատրամադրվածությունը, աղի քանակի չարաշահումը սննդի մեջ բերում է երիկամների կողմից նատրիումի իոնների և ջրի պահպանման, շրջանառող արյան ծավալի մեծացման և միջբջջային տարածությունում հեղուկի ավելացման, որի արդյունքում սրտի արտամղման ուժն է մեծանում և ինքնակարգավորման մեխանիզմներն են զարգանում արտերիոլների սպազմի ձևով, իսկ արտերիոլների երկարատև սպազմը բերում է պերիֆերիկ դիմադրության մեծացման և արդեն մորֆոլոգիական փոփոխությունների, որոնք բերում են կայուն զարկերակային գերճնշման։ Որոնք են զարկերակային հիպերտենզիայի ռիսկի գործոնները։ Որոշակի գործոնների ազդեցությամբ, որոնք կոչվում են ռիսկի գործոններ, խախտվում է օրգանիզմի պրեսոր և դեպրեսոր գործոնների ֆիզիոլոգիական հավասարակշռությունը։ Հիվանդության սկզբնական շրջաններում զարկերակային ճնշման տատանումները կրում են ֆունկցիոնալ բնույթ, պայմանավորված գլխուղեղի վեգետատիվ կենտրոնների ֆունկցիայի խանգարումներով։ Այս շրջանում դեռ պրոցեսը դարձելի է,
և ռիսկի գործոնները սահմանափակելով կամ արգելելով կարելի է հասնել զարկերակային ճնշման կարգավորման առանց դեղորայքային միջամտության։ Քիչ անց հաջորդ սլայդներում ես կանդրադառնամ ռիսկի գործոնների մանրակրկիտ։ Պաթոլոգիական մեխանիզմերի զարգացմանը զուգընթաց, մասնավորապես արտերիոսպազմի խորացմանը զուգահեռ, զարկերակային ճնշումը դառնում է կայուն, բարձր։ Արդյունքում օրգան համակարգերում զարգանում են մորֆոլոգիական փոփոխություններ և պրոցեսը դառնում է անդարձելի։ Զարկերակային հիպերտենզիայի ռիսկի գործոնները բաժանվում են երկու խմբի՝ չփոփոխվող սեռը տարիքի ժառանգականությունը և փոփոխվող ստրեսը, կերակրի աղի չարաշահումը, վնասակար սովորույթները, ծխելը, ալկոհոլի չարաշահումը, դիսլիպիդեմիան, ածխաջրատային փոխանակության խանգարումը և շաքարային դիաբետը, հիպոդինամիան և ճարպակալումը։ Տղամարդիկ, մասնավորապես 55 տարեկանից բարձր, ավելի հակում ունեն զարկերակային հիպերտենզիայի նկատմամբ, քան կանայք։ Կանանց մոտ այն իհայտ է գալիս 65 տարեկանից բարձր հետ կլիմակտերիկ շրջանում։ Ստրեսը բերում է գլխուղեղի կեղևում և ենթակեղևում տեղակայված վազոմոտոր համակարգերի ռեգուլյացիայի և զարկերակային ճնշումը կարգավորող հորմոնալ մեխանիզմերի խանգարման։ Սա կոչվում է ստրեսային դեզադապտացիա։ Կերակրի աղի չարաշահումը արդեն մեզ հայտնի մեխանիզմով բերում է զարկերակային ճնշման բարձրացման, շրջանառող արյան ծավալի մեծացման և սրտամկանի կծկման ուժի բարձրացման ճանապարհով։ Ծխելը նպաստում է աթերոսկլերոզի պրոգրեսմանը, զարկերակային ճնշման և արյան մակարդելության բարձրացմանը, բարձր խտության լիպոպրոտեինների կոնցենտրացիայի իջեցմանը, արտերիոլների վազոկոնստրիկցիային։ Ալկոհոլի չարաշահումը համարվում է 60 մլլ-ից ավել քանակը օրական ռացիոնում օգտագործելիս։ Բնականաբար սա անթույլատրելի է և նպաստում է ոչ միայն զարկերակային ճնշման բարձրացմանը, այլև լյարդի ալկոհոլային ցիրոզի զարգացմանը։ Չափավոր քանակի ալկոհոլը նպաստում է ցածր խտության լիպոպրոտեինների կոնցենտրացիայի իջեցմանը արյան մեջ, հավանաբար պայմանավորված բարերար ազդեցությամբ ֆլավոնոիդների վրա։ Դիսլիպիդեմիան, ճարպային փոխանակության խանգարումը, ածխաջրատային փոխանակության խանգարումը և արդեն կայացած դիաբետ, շաքարային դիաբետ հիվանդությունը, ինչպես նաև պասիվությունը և ճարպակալումը զարկերակային հիպերտենզիայի ռիսկի հաստատված գործոններ են։ Ահա ամբողջ ասվածը ներկայացված է Ամերիկյան սրտի ասոցիացիայի կողմից առաջարկված այս սլայդում։ Շատ լավ սլայդ է, ամփոփված, տեսեք, primary hypertension, պատճառ չունեցող զարկերակային առաջնային հիպերտենզիան, որը բոլոր դեպքերի 90-95%-ն է կազմում։ Զարգացման մեխանիզմները ամերիկյան մասնագետները համարում են երկուսը՝ արյան ծավալը և անոթների դիմադրությունը։ Մենք ավելացնում ենք նաև սրտի կծկման ուժի մեծացումը։ Ռիսկի գործոններն են տարիքը, սեռը, տղամարդիկ և կանայք, նրանք ընդունում են 45 տարեկանից բարձրը արդեն ռիսկի ֆակտոր է տղամարդկանց համար, կանանց համար 65 տարեկան է ռիսկի ֆակտոր։ Ծխելը, ալկոհոլը, ճարպակալումը, ֆիզիկական ակտիվության ընկճումը և դիետան, չարաշահումը, սննդակարգի չարաշահումը նպաստող ռիսկի գործոններ են զարկերակային հիպերտենզիայի համար։ Ինչ վերաբերում է ժառանգական նախատրամադրվածությունը, արդեն ապացուցված է, որ եթե ծնողներից նույնիսկ մեկը, ընդունենք հայրը կամ մայրը, ունի զարկերակային հիպերտենզիա, ապա բոլոր երեխաները ունեն զարկերակային ճնշման բարձր ռիսկ։ Երկրորդային զարկերակային հիպերտենզիաների պատճառների վերաբերյալ ես կխոսեմ հաջորդ դասախոսության ընթացքում։ Եվրոպական սրտի և զարկերակային հիպերտենզիայի ընկերությունների ուղեցույցները փաստում են, որ շաբաթական 5 օր 30 րոպե տևողությամբ ֆիզիկական ակտիվությունը
Իջեցնում է զարկերակային հիպերտենզիայի և սիրտանոթային համակարգի հիվանդությունների ռիսկը։ Նույնպես պարզվել է, որ տղամարդկանց մոտ, ովքեր շաբաթական 4-ից 7 անգամ հաճախում են ռեգուլյար հաճախում են սաունա, նրանց մոտ զարկերակային հիպերտենզիայի ռիսկը իջնում է 46%-ով։ Դա շահապավումը բժշկության մեջ մտցրել են ամերիկյան բժիշկները Թոմաս Մորի գլխավորությամբ, ովքեր առաջարկում են զարկերակային գերճնշումը կարգավորել, իջեցնել զարկերակային գերճնշումը սննդային ռեժիմի կարգավորման ճանապարհով։ Նրանք նույնիսկ որոշակի սխեմաներ են առաջարկում 14 օրում առանց դեղորայքի իջեցնել զարկերակային ճնշումը։ Իդեպ մոտեցումը այնքան խելամիտ էր, որ Ամերիկյան սրտի ասոցիացիան իր խորհուրդների ռեկոմենդացիաների մեջ մցրեց այս դաշ մոտեցումը զարկերակային ճնշման կարգավորման։ Նրա հիմքում ընկած է առողջ սնունդը, առողջ կենսակերպը, ինչպես տեսնում ենք, ահա հացահատիկների բաժինը սննդակարգում, բանջարեղենի հատվածը, կաթնամթերքը, մսամթերքը եւ այլն։ Եվրոպական սրտի ընկերության խորհուրդները սննդակարգի վերաբերյալ հետևյալն են. Սատուրացված ճարպաթթուները օրվա ռացիոնում պետք է կազմեն 10%-ից պակաս, չսատուրացված ճարպաթթուները 1%-ից պակաս, ընդունվող օրվա օրական աղի քանակը 5 գրամից փոքր պետք է լինի, բջջանյութը 30-ից 45 գրամ օրվա ռացիոնում, որը պետք է ստանալ ամբողջական հացահատիկից, մրգից եւ բանջարեղենից։ Իդեպ միրգը եւ բանջարեղենը պետք է մատուցվեն օրվա մեջ 2-3 անգամ, 200-ական գրամ յուրաքանչյուրից։ Ձուկը պետք է օգտագործել շաբաթվա մեջ 2 անգամ, ցանկալի է որ 1 օր միայն ձկնային օր համարվի։ Եվ ալկոհոլի վերաբերյալ, ուրեմն 20 գրամ օրական առաջարկվում է տղամարդկանց ալկոհոլ, իսկ 10 գրամ օրական կանանց համար։ Դիսլիպիդեմիան, ինչպես տեսնում ենք, նույնպես զարկերակային հիպերտենզիայի ռիսկի գործոն է։ Իդեպ այս աղյուսակը վերցված է Եվրոպական հիպերտենզիայի ընկերության ուղեցույցից։ Եթե ընդհանուր խոլեստերինը բարձր է 4.9 մմ-ից, ցածր խտության լիպոպրոտեինները բարձր են 3 մմ-ից, բարձր խտության լիպոպրոտեինները տղամարդկանց համար ցածր են 1 մմ-ից, իսկ կանանց համար ցածր են 1.2 մմ-ից, տրիգլիցերիդները մեծ են 1.7 մմ-ից, ապա նման պացիենտը ունի ռիսկ զարկերակային հիպերտենզիա ունենալու համար։ Նորմայում գլյուկոզայի կոնցենտրացիան արյան պլազմայում գտնվում է 5.6-ից 6.9 մմ սահմանում։ Եթե գլյուկոզայի կոնցենտրացիան բարձր է 6.9 մմ-ից կամ կածխաջրատային փոխանակության գլյուկոզայի տոլերանտության խանգարում, ապա սա նույնպես ռիսկի գործոն է զարկերակային հիպերտենզիայի համար։ Մարմնի մասայի ինդեքսը նորմայում պետք է գտնվի 18.5-ից 24.9 կիլոգրամ քառակուսի մետր սահմաններում։ Եթե BMI-ի ցուցանիշը մեծ է 30-ից, ապա գործունենք ճարպակալման հետ։ Տղամարդկանց մոտ գոտկատեղի շրջակիցը նորմայում պետք է լինի 102 սանտիմետրից պակաս, կանանց մոտ 88 սանտիմետրից պակաս։ Եթե այս ցուցանիշներից բարձր են մեր չափումները, ապա գործունենք արդեն գեր քաշի հետ, իսկ գեր ավելցուկային քաշը, ինչպես տեսնում ենք, ռիսկի գործոն է զարկերակային հիպերտենզիաների համար։ Շնորհակալություն։ Այս սլայդի վրա տեսնում եք ինֆորմացիայի աղբյուր հանդիսացող ինտերնետային կայքերը։